Քրիստոս մեզ սովորցրեց, որ մեկս մյուսիս սիրենք։ Ասաւ՝ սիրեցէք միմյանց, ինչպես ես ձեզ սիրեցի։ Քրիստոս մեզ բոլորիս, ժողովուրդ ջան, սիրում ա աստվածային սիրով։ Մնում ա, որ մեկս մյուսիս սիրենք աստվածային սիրով։ Հիմա եթե ես, ժողովուրդ ջան, մեկին անիծում եմ, ես եմ անիծվում։ Եթե բամբասում եմ, նախանձում եմ, ատում եմ ինչ-որ մեկին, ինձ համար ա վատ լինում։ Ոչ թե ում անիծում ենք, նրա համար ա վատ լինում, շատ մարդիկ տենց են կարծում, այլ վատ ա լինում, ով անիծում ա այդ մարդուն։ Մարդը սկսում ա հիվանդանալ։ Սրանք մեղքեր են, ժողովուրդ ջան, որ մարդը այս մեղքերից պիտի ձերբազատվի Աստծո ողորմությամբ։